Սիրելի ժողովուրդ, նախ ուզում եմ շնորհավորել այսօրվա լավ տոնակատարությունը մեր սիրելի Տիգրան Կարապետյանին, շնորհակալություն եմ հայտնում Վարդենիկի ամբողջ համայնքապետ, համայնքի համայնքապետ պարոն Մանուկյանին եւ բոլոր վարդենիկցիներին, միաժամանակ առիթից օգտվելով ողջունում եմ մեր բոլոր ընտանիքին եւ նրանց, ովքեր ինձ ճանաչում են։ Մինչև երաշտների գալը չմոռանամ ասեմ, միաժամանակ ողջունում եմ իմ բոլոր աշխատանքային ընկերներին, որոնք գտնվում են Ռուսաստանի Դաշնությունում Պերմ քաղաքում, Միքայելյան Միքայելի գլխավորությամբ բոլորին։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Oh,
Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, կներեք, ես ոչ մի տեղ կրթություն չունեմ, ընդհանրապես երաժշտական, բայց սյոտակի երիկա, իսկան ես մերկու բառեր ուզում եմ նվիրեմ առանց մուզիկա մեր լավ Տիգրան Կարապետյանին։ Գիշերն արդում, ցերեկը զարդում, հելածը սրտին համբերություն։ Գիշերն արդում, ցերեկը զարդում, հելածը սրտին